Եկեք անկեղծ լինենք, եթե մեկ տարի առաջ նոյեմբերի սկզբին մեզ ասեին, որ հաջորդ տարի Ուկրաինան կտրոհվի, կկորցնի Ղրիմ թերակղզին, իսկ արևելքում երկու նոր պետություն կառաջանա, դժվար թե հավատայինք, բայց եղավ. Գարնանը Ղրիմը անջատվեց, աշնանել Դոնեցկի և Լուգանսկի մարզերը։ Կարող եք իհարկե առարկել, որ այդ երկու մարզերը վաղուց էին հռչակել իրենց անկախությունը։ Բայց այսպիսի հանգամանք էլ կա, եթե հավակնում ես պետություն լինելուն, պիտի ընտրված իշխանություններ ունենաս, որովհետև ըստ դեռ 30-ական թվականներին ընդունված, այսպես կոչված Մոնտեվիդեոյի կոնվենցիայի, ընտրված իշխանությունները պետության 4 պարտադիր հատկանիշներից մեկն են։ Իսկ 3 այդ իշխանությունները Դոնեցկի և Լուգանսկի մարզերում, կամ ինչպես իրենք են իրենց կոչում, ժողովրդական հանրապետություններում ընտրվեցին։ Երկու հակադիր տեսակետ կա։ Ընտրությունները լեգիտիմ էին, ասում է Ռուսաստանը, որի արտգործնախարարությունը հայտարարել է, թե հարգում է Ուկրաինայի արևելքի բնակիչների կամարտահայտությունը, և ընտրությունները ֆարս էին, բեմականացում, ինչպես պնդում է Կիևը և Արևմուտքը։ Գիտեք, երկու պնդումներն էլ, այսպես ասած, կաղում են ոչ լեգիտիմության փաստարկից, սկսենք պատերազմական իրավիճակում են անցկացվել ընտրությունները, և հենց միայն այդ պատճառով դրանք օրինական համարել չի կարելի, իսկապես, միայն շաբաթ և կիրակի օրերին Դոնբասում զոհվել է առնվազն 8 մարդ։ Բայց եթե ես ընդունեմ այս փաստարկը, պետք է ընդունեմ նաև, որ Ղարաբաղում էլ 1991 թվականի վերջին անցկացած առաջին պարլամենտական ընտրությունները լեգիտիմ չէին, որովհետև անձամբ կարող եմ վկայել, դեկտեմբերյան այդ օրերին Ստեփանակերտը անընդհատ ռմբակոծվում էր Շուշիի բարձունքից, Կողքի գյուղերից էլ ադրբեջանցիները գնդացիրներով էին կրակում։ Հիմա ինչ, համարենք, որ Ղարաբաղցիները անօրինական ընտրություններ անցկացրեցին, առաջին անգամ ընտրելով իրենց սեփական գերագույն խորհուրդը։ Այստեղ մի բացասական հանգամանք կա այնուամենայնիվ։ Ղարաբաղյան այդ օրերից անցել է մոտ 2 տասնամյակ, 21-րդ դարն է արդեն, իսկ նորահարչակ պետությունները Եվրոպայում շարունակում են առաջանալ պատերազմական պայմաններում։ Ղարաբաղի դեպքում այդպես եղավ, շարունակվեց Աբխազիայում և Հարավային Օսեթիայում, հետո նախկին Հարավսլավիայում, այնուհետև Կոսովոյում, այժմ էլ Ուկրաինայում նույնն է կատարվում։ Կարող էր մի բացառություն լինել, եթե մի քանի շաբաթ առաջ շոտլանդացիները հանրակրվեյում արտահայտվեին սեփական պետություն կազմավորելու օգտին, բայց չստացվեց խաղաղ ճանապարհով նոր պետության հռչակումը, գիտեք, իհարկե 55%-ը ոչ ասած անկախությանը։ Այստեղ պարզապես ուզում եմ մի շատ հետաքրքրական փաստ վկայակոչել։ Անցած շաբաթ Times Լոնդոնյան թերթի պատվերով Շոտլանդիայում սոցիոլոգական հարցում անցկացվեց նույն հարցով. Ուզում եք արդյոք անկախություն, և շաբաթ օրը հրապարակվեցին արդյունքները։ Հիմա որ ասեմ, չեք հավատա, շոտլանդացիների մեծ մասը, 52%-ը արտահայտվել է անկախ պետության օգտին։ Մի հարցրեք ինձ, բա ինչպես եղավ, որ սեպտեմբերի վերջին ոչ էին ասում, հիմա այո են ասում։ Եթե տակ այդ հարցը, ես էլ ձեզ հակնդեմ հարցը կուղեմ։ Բա ինչպես է, որ Հայաստանում բոլորը, անխտիր բոլորը, ում հետ խոսում ես, իշխանություններից դժգոհ են, հետո գնում քվեարկում են իշխանությունների օգտին։ Այ հենց որ դուք ինձ հայաստանյան այս ֆենոմենը բացատրեք, ես էլ կաշխատեմ շոտլանդացիների դիրքորոշումը հիմնավորել։ Իսկ առայժմ վերադառնանք ուկրաինական ընտրություններին։ Իհարկե նաև պատերազմական գործողությունները դրդեցին շատերին քվեարկել Դոնեցկի և Լուգանսկի անկախության օգտին։ Քիչ առաջ կարդում էի Wall Street Journal ամերիկյան թերթի թղթակցի ռեպորտաժը տեղից, Դոնեցկի գյուղերից մեկից, տեղացի մի կին խոստովանում է, ախր սկզբում ոչ ես, ոչ էլ իմ համագյուղացիները բոլորովին անկախության մասին չէին մտածում, բայց ուկրաինական բանակը սկսեց հրետակոծել, շատերս հարազատներ կորցրեցին, հիմա արդեն իհարկե կգնամ ու կքվեարկեմ մեր սեփական ղեկավարի օգտին։ Այս հանգամանքը չեք կարող անտեսել, մարդկանց, ինչպես ասում են, հասցրեցին։ Շատերը պարզապես վրեժխնդրության զգացումով են ղեկավարում, երբ գնում են ընտրելու
Մի մասն էլ իհարկե հույս ունի, որ կունենա լեգիտիմ ընտրված իշխանություն, որը խաղաղություն կհաստատի և կվերականգնի բնականոն կյանքը։ Իհարկե, կային նաև մարդիկ, որոնք ինչպես վկայում են լրատվամիջոցները, Կիրակի օրը գնացին ընտրությունների շատ պրագմատիկ նկատառումներով։ Ընտրատեղամասերում անվճար սնունդ էին բաժանում։ Բայց կներեք, սա այնքան ծանոթ բան է։ Սովետական բանակում երբ ծառայում էի ռուսական մի գյուղում, այնտեղ էլ ամեն ընտրությունների ժամանակ բոլոր գյուղացիներին 3-ական ռուբլի էին բաժանում ընտրատեղամասերում, դե տղամարդիկ իհարկե միանգամից վազում էին խանութ։ Ու նաև գոնե մենք հայաստանցիներս չպիտի զարմանանք, որ ընտրությունների ժամանակ ինչ-որ բան են բաժանում։ Այսպիսի կներեք մանրունքները չեն, որ ոչ լեգիտիմ են դարձնում ընտրությունները, ու ոչ էլ Եվրոպայի և ընդհանրապես արևմուտքի ուկրաինական արձագանքն է մեզ համար անսովոր։ Կարող եք հիշեցնել որևէ Ղարաբաղյան ընտրություն, որից հետո եվրոպական կառույցները չհայտարարեին Ղարաբաղում կայացած ընտրությունները համարում ենք ոչ լեգիտիմ։ Պարզապես ընտրություն կա, ընտրություն էլ կա։ Բրիտանացի լրագրող և Կովկասի մասնագետ Թոմաս դե Վալին, երևի գիտեք, բավական հետաքրքիր ու անաչառ գիրք է գրել Արցախի մասին։ Ու նա այսպիսի գնահատական է հնչեցրել մի անգամ. Ղարաբաղյան ընտրությունները հետխորհրդային տարածքի ամենամրցունակ ընտրություններից են։ Հիմա արդյոք այդ մրցակցությունը ապահովվել է Դոնեցկում և Լուգանսկում երեք կայացած ընտրությունների ժամանակ, շատ մեկնաբաներ խիստ կասկածում են։ Իհարկե, կասկածելիության մասին այս պնդումներն էլ կարող եք կասկածի տակ առնել, որովհետև եվրոպական կառույցները պաշտոնական դիտորդներ չէին ուղարկել։ Կային արտասահմանցիներ, բայց նրանք մի շարք երկրների, Գերմանիայի, Ավստրիայի, Իտալիայի և նույնիսկ Ամերիկայի աջ ծայրահեղական և ազգայնամոլական կուսակցությունների ներկայացուցիչներ էին։ Ավելի կարևոր հարց կա, որը հաստատ ձեզ էլ է հետաքրում։ Բա հիմա ինչ է լինելու։ Դատելով ռուսաստանյան ղեկավարության տրամադրություններից, դժվար թե Մոսկվան ցանկանում է այս երկու ինքնահարչակ պետությունները, Դոնեցկը և Լուգանսկը, ղրիմինման միացնել իրեն։ Դա շատ մեծ գլխացավանք է, բոլոր առումներով։ Իրենք, Դոնեցկի և Լուգանսկի ղեկավարները, դեռ այս ընտրություններից առաջ էին արտահայտել այն գաղափարը, թե հետագայում կարելի է միավորվել և ստեղծել մի ընդհանուր պետություն, Նովոռոսիա։ Գիտեք երևի, որ արևմտահայերից ոմանք Բելարուսը անվանում են ճերմակ Ռուսիա։ Այսինքն կարելի է կանխատեսել, որ Ռուսաստանը ապագայում իր արևմտյան սահմաններին ՆԱՏՕ-ի դեմ կունենա երկու Ռուսիա՝ ճերմակ Ռուսիա և նոր Ռուսիա։ Բայց ստիպված եմ վերադառնալ այն մտքին, որով սկսեցի մի տարի առաջ, նոյեմբերյան այս նույն օրերին, որևէ մեկը չէր կարող կանխատեսել այն, ինչ տեղի ունեցավ։ Իսկ եթե համաձայն չեք և հայաստանցի որոշ վերլուծաբանների պես կպնդեք, թե դուք անձամբ ամեն ինչ կանխատեսել էիք, խնդրում եմ այդ դեպքում դուք էլ ասեք, թե մեկ տարուց ինչ է լինելու։ Հոդեմ չեք։